Ողբամս քեզ հայոց աշխար, ողբամս քեզ հանուրց հյուսական ցվեհագույն, զիբարցավ թագավոր եւ քահանա, խորհրդական եւ ուսացող, վրդովվեցավ խաղաղություն, արմատացավ անկարգություն, դրդեցավ ուղափառություն, կայկայեցավ տգիտությամբ չարափառություն. Ողբում եմ քեզ հայոց աշխար, ողբում եմ քեզ հանրությունների հյուսիսային ազգերի վեհագույն, քանի որ վերացավ թագավոր եւ քահանա, խորհրդական եւ ուսացող, վրդովվեց խաղաղությունը, արմատացավ անկարգությունը, խախտվեց ուղափառությունը, ամրապնդվեց տգիտությամբ չարափառությունը.